Կներես ինձ։ Քո խոսքերը ոչ մի նշանակություն չունեն։ Բայց եթե դու չորոշեիր տնից փախնեիր։ Եթե այսօր չլիներ, վաղն էր լինելու կամ մյուս օրը։ Դու այդ չես կարող վերահսկես։ Նա հետո կխոսենք։ Չէ։ Մենք չենք խոսա այնքան ժամանակ, մինչև դու չհասկանաս, որ այս աշխարհում ամենակարևոր բանը ընտանիքն է։ Դաժե ավելի կարևոր, քան Վիլենը։ Ես կրիշն եմ կոշտ։ Նա էս եկա։ Սոնան ու երեխեն տանն են, ամեն ինչ նորմալ անցավ։ Գիտեմ, ես փոխանակման ժամանակը տեղ էի, ամեն ինչ տեսա ու լսեցի։ Տենց մի նայի, ես քեզ չէի կար այդ ժամանակ մենակ թողեի։ Դու Հովոյի փոխարեն ինչ կանեիր։ Որ պահով։ Այսօր Հովոյի համար առաջին թշնամին ով է։ Դու։ Ու եթե խանի փոխարեն իմ գլուխը պահանջեր, դու պետք է տանեիր։ Ինչ ես խոսում Վիլեն։ Չէ, անկախ նրանից, թե դու ինչ կանեիր, ես կգնայի ինքս ու կհանձնվեի։ Ու այս կռիվը Հովոն կկրեր։ Հա։ Բայց Հովոն իմ փոխարեն ընտրում է խանին։ Այդ քեզ տարօրինակ չի թվում։ Տարօրինակ է։ Ուրեմն խանը Հովոյի համար ավելի արժեքավոր է, քան ես, որ այսօր իր համար ռեալ վտանգ եմ։ Դու ճիշտ էիր։ Խանը իր համար պրոստ ախրանի պետք չի։ Հա, բայց այդտեղ պրոբլեմը խանը չի։ Պրոբլեմը Հովոյի մեջ է։ Սանելուկը լուծել է պետք։ Ոնց։ Սպասենք կոմսի զանգին, հետո կորոշենք ոնց։ Լավ։ Ցուրտ արիշն ենք դու։ Ես իմ համար նոր տուն եմ գտել։ Դաժե չմտածես դրա մասին Վիլեն։ Չէ, կոշտ։ Ես առանց քեզ կռիվը չեմ կրի։ Բայց երկրորդ անգամ քո ընտանիքը վտանգի տակ հաստատ չեմ դնի։ Ես այս որոշումը կայացրել եմ ու ախպերական քեզ խնդրում եմ, որ հարգես այդ։